Freedom House-ի վերջի զեկույցի վերաբերյալ ներկայացնել ենք պարզաբանումներ, որոնց 2010 թվականի Արցախում տեղի ունեցած խորհրդարանային ընտրություններին մասնակցել են նաև օպոզիցիոն ուժերը և նաև մի քանիսը տեղ են զբաղեցրել ներկայիս խորհրդարանում։ Այսինքն բոլոր այն հանգամանքները, որոնք նշված են Freedom House-ի պարզաբանումներում, թե օպոզիցիոն ուժերը ներկայացված չէին ընտրությունների ժամանակ, երևի թվիմացություն են, և մենք աշխատում ենք, որ համապատասխան կերպով տեղեկացնել Freedom House-ի աշխատողներին։ Իսկ հույս ունեք, որ կընդունեն։ Մենք չենք հասկացում, որ Freedom House-ը միշտ կանոնում է ճշմարտության կողքը, և վստահ ենք, որ ամեն ինչ կանի, որ ճշմարտությունը կգերադասի։